են բոլորիդ այսօր միասին կպատրաստենք շոկոլադե տորթի բիսկվիտ։ Ուրեմն բիսկվիտի պատրաստման համար ես սովորաբար չափում եմ թեյի բաժակով, միջին չափի բաժակով, բայց քանի որ դուք չունեք այն նույն բաժակը, ինչ որ ես ունեմ, ես հատուկ չափիչով չափել եմ, որպեսզի ձեզ քանակությունները կոնկրետ ասեմ։ Ուրեմն ալյուրը մեզ հարկավոր է ընդամենը 250 գրամ, շաքարավազը հարկավոր է, որ լինի 350 գրամ, ես կօգտագործեմ կակաո, որովհետև բիսկվիտը լինելու է շոկոլադե, 100 գրամ, 7 հատ ձու, որոնք որ ես արդեն առանձնացրել եմ սպիտակուցները դեղնուցից, և 1 հատ վանիլը, և անցնենք պատրաստմանը։ Ուրեմն ես արդեն կսկսեմ հարել իմ սպիտակուցները, 7 հատ ձվի, ինչպես որ ասել էի, և այնուհետև կավելացնեմ 1 հատ վանիլ, և հետզհետե կսկսեմ ավելացնել շաքարավազը, բայց միանգամից չէ։ Դե ինչ գնացինք։ Ընթացքը մեզ մոտ տևեց մոտավորապես 10 րոպե, մինչ մենք ավելացրեցինք վանիլը, շաքարավազը և դեղնուցները, ձվի։ Մենք չավելացրեցինք, ինչպես նկատեցի, կակաոն և ալյուրը, որովհետև ես այդ ամենը չեմ ավելացնում հարելու ընթացքում։ Եվ արդեն մեզ պետք կգա մաղիչ, և ես կսկսեմ ավելացնել կակաոն մաղիչի օգնությամբ։ Ամբողջը չեմ ավելացրել, սա դեռ առաջին մասն էր, կսկսեմ խառնել, որպեսզի տարածեմ մեջը, և կլցնեմ երկրորդ մասը արդեն։ Ամբողջ արդեն ավելացրեցի, ինչ արդեն ձեզ ցույց տամ, թե ինչ զանգված եմ ստացել ամբողջը ավելացնելուց հետո։ Եվ որ արդեն մեր խմորը ամբողջականորեն պատրաստ է, ես հիմա ձեզ ցույց կտամ, թե ինչի մեջ եմ եփելու իմ բիսկվիտը։ Ես ունեմ տարբեր չափսերը, ունեմ ամենամեծ, ունեմ ամենափոքր, սա միջին չափի է, կարող եմ ասել, որ 15-20 հոգանոց տորթի համար է։ Եվ յուղաթուղթ իհարկե չեմ օգտագործում, և երբեք էլ չեմ օգտագործել, պատվիրել եմ այսպիսի սփրեյ մուլերի համար, մուլը այս երկաթյա ամանն է,
Եվ հիմա կկչեմ մեր սփխելը։ Բավականին շատ եմ անում։ Կողքերով, այսպես։ Եվ հիմա կարող եմ ավելացնել իմ խմորը մեր մուլի մեջ։ Իմ ջեղոցը միանգամից ես չեմ կարող միացնել եւ դնել բիսկվիտը ներսում, որովհետեւ 10 րոպե նրան պետք է, որպեսզի նա տաքացնի իմ ջեղոցը։ Այնուհետեւ կարող եմ դնել բիսկվիտը, որպեսզի եփվի։ 185 աստիճան, եւ ես կդնեմ ուղիղ 1 ժամ, բայց ասեմ, որ 1 ժամը մի փոքր շատ է։ Ես մոտավորապես 5-ից 10 րոպե շուտ եմ հանում բիսկվիտը ջերմուցից, 58, 1 ժամ, խնդրեմ, և թողնենք, որ տաքանա ջերմուցը։ Ահա և վերջ, մեր բիսկվիտը պատրաստ է։ Խորհուրդ կտամ, երբ որ արդեն ջերմուցի միջից հանում եք, թողնել այսպես 10-ից 15 րոպե, և այնուհետև կհանենք, և ես ձեզ ցույց կտամ, թե ինչ ֆորմա ունի իմ բիսկվիտը։ Արդեն 15 րոպե է, ինչ հանել եմ ջեղոցից բիսկվիտը։ Հիմա կտեսնեք, թե ինչ տեսք ունի մեր այսօրվա բիսկվիտը։ Ինչ թվում է, արդեն հասկացաք, որ սփխեի օգնությամբ այսքան հեշտ հանեցի։ Եվ այս բիսկվիտը ես կբաժանեմ 3 շերտերի, որպեսզի անեմ կրեմը և սկսեմ զարդարել։